Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը երբեք չի դիտարկվել այդ բանակցային բովանդակությունը որպես զուտ հայկական միավորում։ Այն ընկալվել է եւ դիտարկվել է եւ արձանագրվել է որպես հայկական եւ ադրբեջանական միավորում առնվազն բնակչության մասով նկատի ունեմ։ Եվ երբ որ դիտարկում ենք հարցը, պետք է դիտարկենք այս տեսակետից, եւ էլի եմ ասում, եւ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական բնակչություն, որը պիտի բնակվելու, բնակիչ նշանակում է այնտեղ բնակելու իրավունք ունեցող, որտեղ պետք է բնակվել, որտեղ։ Լավ, ըստ բանակցային, որ ինձնից առաջ բանակցողները թող ասեմ, որտեղ պետք է բնակվել։ Իսկ որ հայկական կողմը բանակցություններում ընդունել է այս իրողությունը, ես դա կարող եմ ապացուցել անհրաժեշտության դեպքում։ Ոչ թե մեկնաբանել, այլ ուղղակի տեքստային առումով ապացուցել։ Եթե դուք հարցնեք, թե այդ ինչ աղետա տեղի ունեցել 2016 թվականին բանակցությունների մեջ, ես կպատասխանեմ հետևյալը, որ տեղի ունեցել շատ կարևոր մի բան։ 2016 թվականին ներկայացվելա առաջարկությունների 3 փաթեթ, որտեղ 2011 թվականից ի վեր առաջին անգամ չի ներառվել նախադասություն այն մասին, որ Լեռնային Ղարաբաղը ստանում է միջանկյալ կարգավիճակ։ 2016-ին 3 այդպիսի համանախագահների, բնականաբար ում կողմից։ Սա առաջինն է, բայց աղետը սա չի։ Այդ փաթեթներում նշվել է, որը իմիջայլոց մեր կողմից, հայկական կողմի կողմից բնականորեն շատ լայնորեն քարոզվում է եւ գովազդվում է, նորմալ է, որ ասում են Լեռնային Ղարաբաղը ունի օրենսդիր մարմին այդ բանակցային փաթեթում։ Երբ որ ասում են, որ Լեռնային Ղարաբաղը ունի դատական իշխանություն եւ այլն եւ այլն եւ այլն, բայց ոչ մեկ չի ասում, որ Լեռնային Ղարաբաղի այդ ժամանակավոր իրավիճակը եւ կարգավիճակը ճշգրտելու հարցը ըստ այդ բանակցային բովանդակության տեղափոխվել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Եվ ասվել է, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը խորհրդակցելով Ադրբեջանի հետ, խորհրդակցելով Հայաստանի հետ, խորհրդակցելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ, խորհրդակցելով ԵԱՀԿ նախագահողների հետ, որոշում է կայացնում IS իմ նշած համակարգերի իրավական եւ պրակտիկ գիրառման նրբությունների վերաբերյալ։ Այստեղ ինչ պրոբլեմ կա։ Պրոբլեմը հետևյալն է, որ երբ որ դա իմ հիչայլոց ասեմ ձեզ, դա բանակցային ոչ գործընթացում, հայկական կողմի դիրքորոշում է եղել է, որ ամեն ինչ անել, որպեսզի հարցի լուծումը վերջնական լինի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության տիրույթում։ 2016-ում ըստ էության հարցի լուծման պարամետրերը տեղափոխվում է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ։ Եվ եթե դուք ուշադրություն դարձրած լինեք 2017 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի տված հարցազրույցին ՀՄԿ հանրային հեռուստատեսությամբ, ինքը այնտեղ ասում է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը որոշելու է միջազգային հանրությունը։
Ինքը հենց այս նկատի ունի։ Բայց հիմա եկա բանը հասավ մաքի անվտանգության խորհուրդ։ Կանխատեսելի է արդյոք թե ինչ որոշում է կայացնելու այս հարցով մաքի անվտանգության խորհուրդը։ Որովհետև մինչև վերջնական ինչ հարց է այստեղ լուծվելու։ Այստեղ լուծվելու է մի հարց, որ Լեռնային Ղարաբաղի մինչև վերջնական կարգավիճակը լինելը, ի վերջո, թեկուզ միջանկյալ կարգավիճակով, Ղարաբաղը ի վերջո, որ երկրի մասակազմը, երբ որ սա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդումը, սա դառնում է շատ կանխատեսելի մի լուծում, ինչու, որովհետև 1993 թվականին, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել է բանաձև, հենց այդ նույն մարմինը, որը ինչպես գիտենք միջազգային իրավակարգի բարձրագույն մարմինն է, ընդունել է բանաձև, որտեղ ասվում է 93 թվականին, ուշադրություն դարձրեք, երբ որ Ադրբեջանի, Հայաստանի անկախությունը ճանաչել է ամբողջ միջազգային հանրությունը եւ Ադրբեջանը եւ Հայաստանը ՄԱԿ-ի անդամ են, ընդունել է բանաձև, որտեղ ասել է հետեւյալը. Ա. Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան, ասել է հետևյալը, որ ճանաչում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և սահմանների անխախտելիությունը, այս աղետն է տեղի ունեցել 2016 թվականին բանակցային գործընթացում, և այս է պատճառը, որ ես ասում եմ, որ 2018 թվականի դրության բարկա բանակցային բովանդակությամբ, հա, բայց ինչով ասա կարևոր, կարևոր է նրանով, որ եթե Լեռնային Ղարաբաղի այդ կարգավիճակը արձանագրվում է, նշանակում է նրա վերջնական կարգավիճակի ճշգրտումը պետք է տեղի ունենա Ադրբեջանի սահմանադրության համաձայն։ Վարչապետ, եթե թույլ կտաք, երկու հարց տամ ձեր ասացի վերաբերյալ։ Նախ 93 թվականի ՄԱԿ-ի ընդունած որոշմանը անդրադառնալով, Լեռնային Ղարաբաղը անկախ Ադրբեջանի կազմում երբեք չի եղել, այսինքն ճանաչում էր Ադրբեջանի սահմանները Լեռնային Ղարաբաղը ներառյալ։ Այո, եվ գիտեք, շատ վատ է, որ հիմա մի կողմից վատ է, մյուս կողմից վատ չի, որտեղ այդ փաստաթղթերը հրապարակված են, հասկանում եք, դուք հիմա, այսօր հիմա այս պահին մեզ հետևող հեռուստադիտողները կարող են ուղղակի մտնել ինտերնետ և բացել և գտնել այդ տեքստերը, դրանք ազատ տեքստեր են։